Ողջույն, սեպտեմբերի 8-ն, 4:20 րոպե է, ես ինչ փողոցը չգիտեմ, Կոմիտասի ուղահայաց էլի, ես էլ են շենքն այն, հիշում եք են ֆիքստուլ շենքը, որից սկսվում է հյուսիսային ճառագայթը, բայց ես փողոցը գիտեմ, ես Նաիրի Զարյանի փողոցն է, որը մի քիչ հետո կդառնա Քոչար, սենց սլանում ենք, հեսա Լևոնին խնդրենք ջերմաստիճանն էլ ասի, 30 աստիճանը, Երևանից մի քիչ հով է, դառավ Քոչար, մասերում սախ պահեստա մասերում մեկենաների վաճառում, բենզին, ես էլ մոտենում ենք Բարեկամություն հրապարակին, են վերև է էստակադը են սարքե, թեթևացրել են մեկենաների հոսքը, են այկ մեկենաներ են գնում, էդ Կոմիտաս են գնում գալի, ենք էլ ուղիղ գնում ենք Կիևան, երեկվա տեղն են գնում, Սեբաստիայի փողոց, չէ, Լենինգրադյան ներերություն, Սեբաստիա չեն կարսնում, դուրս եկանք Կիևյան, սել կամուր ջանություն, խաչմիրկը, սել Լենինգրադյանն արդեն, Կիևյանը պրծավ, Լենինգրադյանը սկսվեց, ես Վարձանումա Չիրյանուշկա այդ ճանապարհը, իսկ մենք գնում ենք դեպի Շահումյան, այսինքն առաջ էր Շահումյան կոչվում ու փողոցը, հիմա Սեբաստիա, ես էլ Լենինգրադյանն է, ես էլ եկանք այդ Խաչմերուկը, այն Սեբաստիա փողոցը, այսա մենք ստը շրջար դարձ անենք, ես հիշում եք ոտ երեկվա Իմպերիա կոմպլեքսը, սաղն այն տեղն ամենացել,
Sil Kangara. Ես էլ էտ Եվրովագեն է. Լենինգրադյանով հետ են գնում. Այսենց ռեստորաններ են աչից, ես ինչա, հոտել չերի երև է գրոցը։ Ես էլ ինչ-որ գիշերային ատում բա, Baby Now Old, այս տեղում ինչ-որ մոտոցիկլետների տիպի բաներ էին վաճառում, ծանի իվ մոտոցիկլետն եք, ես մասնել դրա վրա են, մասնագիտացի երկրի։ Այ իմ աստեղ նայք, եթե աչ տեկվեմ, ես ացությանակի վրա երերմում, գնում ենք այրոպորտ, այդ ճանապարով, բայց մեզ այրոպորտ չի պետք։ Մեզ ուրա պետք, Կիևյան պետք դուզգանք, Կիևյան դուզգալու համար ես աստեղ նկարացում, պետի ստեղից պտտվենք, ու դուզգանք Կիևան։ Մենել Արարա տերևաց մետ հետև, չի գտան ձեր մտերևումա։ Այն մեկենաները, որ գնում են, այդ այրոպորտ են գնում գալի։ Իսկ մեկ ես այս սև մեկենան նայեք, ես այս որ գնաց, այդ այրոպորտից եկավ։ Իսկ մեկ ես ստոր գետնյայով դուրս են գալիս Լենինգրադյան ու հետո Կիևյան։ Աչից կոմպլեքսն է, բայց դա չի երևում, ես էլ Կիևյան կամուրջը։ Ես ամտանք Կիևյան փողոց, ես էլ կանգարն է ժողովուրդը։ Կիևյանով են գնում, ուստեղից տեկվենք Օրբելի, Օրբելի եղբայրների փողոց։
Berliner. Սեկանք Մարշալ Բաղրամյան են փողոց։ Հոշյանի հետ Խաշմերուկին։ Բաղրամյանը վիշում ենք, այմա Պրոշյանը անցանք, ես էլ մոտեցանք, Մոսկովսկի հետ Խաշմերուկին, Մոսկովյանը։ Այս Մոսկովյանը հեսա կտրենք Խաշմերուկին։ Այնտեղ ջերմաստիճանը երևում է։ Մի րոպե։ 31 աստիճան։ Ժամացույցն էլ սարքեցի։ 5-ից 22 րոպե է։ Այս Մոսկովյանն է։ Մոտեցանք Մաշտոցի հետ Խաչմերուկին։ Ձախի ձամերա բանկն է, աջից Սայատնովա երաժշտական դպրոցը։ Հիմա ստեղ մի հատ կանգնելու տեղ կգտնենք։ Գիտեք, մի հատ սուրճ կխմենք։ Չել կթափառենք։ Մը կանգնելու տեղ պետք գտնել։ Ես կոմը չկա ոչ մի բան։ Եկեք Տերյան բարձրանանք, տեսնենք այնտեղ ինչ կասեն։ Մոսկովյաննա, փորձում ենք թեքվենք Տերյան, որ կանգնելու տեղ գտնենք։ Ես հաշես բիսի բանկնա։ Հիմա թեքվենք Իսահակյան փողոց։ Տերյանի վրա չկար ոչ նրան։ Ես էլ թեքվեցինք Իսահակյան դեպի կինոնայրի։
Yes. Anzum er. Esel este vel și că ele cam el. Ce, ce stați veți? Trecvenc maștuți. Vârțuinc maștuții vreo. Ես խաչմերուկն եմ, Սահակյան Մաշտոց։ Եկվենք Մաշտոց։ Այդտեղ մի բան ոնց որ երևում է անգլը։ Ես աղջիկն էլ գիտեք դուրս գալի։ Չէ, լավ, ընդեղ կանգնենք։ Այս այստեղ տեղ կանգնենք։